կտրն է հրապարության աշխատանք կազմելը նախորդ ամիսներին և հատկապես վերջի ամսվա ընթացքում բավականին աշխատանք կատարել են բնականին աշխատանք ապահովելու հնարավորության։ Խնդիրներ շատ են մշակութային նախարարության ուղղությամբ, ուշարձանների խնդիրը կա, թատրոնների, մշակութային օջախների արդյունահանության խնդիր կա, առհասարակ մշակութային քաղաքականության տեսլականի հարց կա, որ դրվել է նոր փոխնախարարների առաջ, և մենք առաջիկա 3 ամիսներին կմշակենք նաև մշակութի զարգացման նոր ռազմավարությունը և կգործենք ըստ դրա սպորտի ոլորտում։ Հարցերը շատ են, դա է սպորտ դպրոցների հարցն է և մասսայական սպորտի հարցն է, դες կրթության և գիտության ոլորտում արդեն արդեն է ծավալ։ Չեք հաճճվում բազմավեկտոր բազում տարբեր բավականին լավ թիմ է հավաքված նախարարությունում, արդեն բոլոր նշանակումները կան, շուտով նաև այն խորհրդականների նշանակումներ կլինեն, և դուք ինքներդ կհամոզվեք, որ այն պրոֆեսիոնալ թիմը, որ հավաքվել է այնտեղ, թույլ չի տալ